ընդլավքի տենք շատ լավ գիտակցում ենք որ ոչ մեկ 45 օրից ավել սոված ծրտին չի դիմանա մենք գիտենք այդ պայմանագիրը շատ լավ գիտակցում ենք գիտակցում ենք գոնե ընկածը հետևից գնան գոնե գնան ընկածին բերեն շթողան դառնան խոզի բաժին մեզ էդ են ասում գնացեք գնացեք ուղղակի իրանց փոխարեն մենք ենք աշխատում բա ձերը լիները տենց կլիներ Հասկացանք, ուր գնում ես ասում են դժվար, հասկացանք, որ ողջ չեն, հասկացանք։ Ողջ են։ Հասկացանք, որ ողջ չեն։ Այդ ձեր մի ասա։ Մենք հավատում ենք, որ մեր բալաները ողջ են։ Խնդրում եմ, ում դիմեմ, պարոն Պուտին, միայն դուք եք մնացել, աղաչում եմ, պաղատում եմ, խնդրեք, մի խնդրանք։ Աղաչանքով, պաղատանքով, չգիտեմ, էլ չեմ կարողանում խոսել։ Ուղղակի խնդրում եմ, պարոն Պուտին, խնդրում եմ, թույլ տան, թող մտնենք մեր բալաներին գտնենք։ Ողջ են, չգիտենք ուր են, ինչ են, բայց խնդրում եմ այդ տարածքները գոնե փնտրենք, գտնենք մեր բալեկին։ Աղաչանքս լսեք, նամակ եմ գրել, պատասխան չկա։ Ուր գնում եմ, պատասխան չկա, աղաչում եմ, խնդրում եմ ձեզ։ Խնդրում եմ, չգիտեմ ինչպես խնդրեմ, ո՞նց խնդրեմ, ուր գնամ, ինչ անեմ, այդտեղ չի մնացե։ Հանգստացեք, հանգստացեք։ Չկպտեք, չէ, դուք մարդ չեք, այստեղ ոչ ոք մարդ չի, չգիտեմ, ում դիմեմ, գոնե դուք հասկացեք, պարոն Պուտին, կտրում եմ, աղաչում եմ։ 42 օրը, ամեն, հոկտեմբերի 25-ից դու ամեն օր ասում ես, երկու օր, այդ երկու օր Կամո դու ինձ ամեն օր իմ հեռախոսի մեջ զայնագրված է ձեր ամեն խոսքը։ Ամեն բառը ու այդ տասնը քանի եկած տղերքինը։ Դուք ամեն օր ինձ ասում եք երկու օր, այդ երկու օրը երբ է լրանալու։ Տիկինան այդ ես այսքան ժամանակ չեմ ասել որ Չունեք այդքան հպարտություն որ ասեք։ Ես չեմ ասել այսքան ժամանակ որ թույլտվություն կա կմտնեն։ Հիմա ասում ենք սպասում ենք։ Եվս երկու օր Կամո։ Ես այսօր ես նման տեղեկություն ունեմ, որ թույլտվություն կա, այսօր կամ վաղը աշխատելու են։ Իսկ ձեր հրամանատարը չի անդրադառնալ, երբ որ ինքը փրկվե դուրս ա եկել։ Սուտ եք ասում։ Հակ ասում, փրկվե դուրս ա եկել, իսկ ինչ է նկարվում հրապարակում սայթովի։ Զինվորների խնդրանքն է կատարել։ Ոչ, թող չկատարի։ Այսինքն զինվորները պիտի իրաշխիքը։ Այսինքն մենք երեք հանդիպել ենք պարոն վարչապետի տեղակալի հետ, օգնականի հետ։ Եվ ինքը մեզ երեք վատավյալներով ասելա, որ տվյալ ինքը չունի, ինքը զանգարես, փորձես հասկանան, երբ պետք է մտնեն այն տարածք, որ մենք տվյալներ ունենք, որ տղան ընդդեմ տեղեկանեն։ Ինքը զանգեց, փորձեց, ճշտումներ կատարեց, վերջում հերոս անջատեց, ասեց, չեմ կարա ձեզի կոնկրետ օր ասեմ։ Զանգիլանը դուս է իրանց ցուցակից, ուղղակի դուրս է։ Ասես չենք կարա։ Երեք նայրին, կոնկրետ նշեց, որ մենք կարանք այս հարցը լուծենք մենակ բանակցությունները, որը չի ստացվում ոչ մի տիպի ու պատերազմի միջոցով։ Հիմա մեր ծնողները ընդեղ են պատերազմի միջոցով։ Եթե հիմա վեկան այդ ծնողները կրակոցներով մտնեն Զանգելան ու թուրքը գա հասնի Երևան Էջմիածին, ով է դրա համար պատասխանատու։ Ով է պատասխան տալու, մենք ենք դուրս գալի պայմանագիրը խախտում։ Բայց կետը նշված չէ դրա մեջ։ Ծնողին ասում են ընդեղ կամ պատերազմի տարբերակը կամ բանակցությունները չի ստացվում ասում են։ Ծնողը ինչ ասի։ Ծնողը ինչ ասի։ Էդ ինձ պատերազմ։ Ո՞վ ասեն դավա։ Ինձ հարցակվեցի։ Ինձ բաներ են ասում, որ ծնողը չունենա պատասխան։ Ծնողին տուպիկ են տալի պարզապես կոպիտ ասած, որ ծնողը չկարողնա խոսալ։ Ես ինտերներն էլ կծախեմ, զենք կհայթայթեմ, կետամ կանեմ, հետո ասեն Հայաստանը հարցակվեց։ Բերեք անենք։ Ուրեմն սա ծնողներով բերեք անենք։ Թող ասեն Հայաստանը հարցակվեց, թող կան հաստան Էջմիածին միջև։ Եթե այդ է մնում, նա եթե Փաշինյանի խորտականնա տեղակալնա այդ բանն ասում մեզի, պատասխաննա տալի, ասում է կամ պատերաս բանակցություններն էլ չի ստացվում։ Մի ընտրելու էլ տարբերակ չկա, հասկանում եք, ուրեմն պատերազմ անենք։ Մենք կանենք, հաստատ ես կանեմ իմ աղբոր համար։ Որտեղ իմ աղբերն անդա, ես կանեմ։ Ոնց կարա հասկանա, որ բանակցությունները չի։ Դե մերեք անենք ժողովուրդ։ Եթե ծնողը կարա հասկանա, որ բանակցությունները չեն, կառավարությունը չի կարող վարի, այդ դրանից ելնելով իր երեխեն պետք է տանջամալնի անտառներում։ Չէ, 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 մենք չենք կարծում ոչ մի բան։ Մենք իրենց տված պատասխանները ձեզ ասում ենք, եզրակացությունները դուք ինքներդ տարեք։ Ասում եմ, չի ստացվում բանակցությունները, պակամել պետք է անենք պատերազմ։
Կառավարությունը կոնկրետ Նիկոլ Փաշինյանը պատասխանում այն հարցին, որ ասում եմ իմ ամուսնու հեռախոսը միացել է այդ ինչ օրը։ Ինքը պատասխանում է, մենք բավականաչափ ռեզուսներ չունենք, ռեզուսներ ունենենք, պատերազմը կշարունակենք։ Պատկերացրեք, մենք այնքան կորած պետություն ենք, որ ռեզուսներ չունենք, որ հիմա մտնենք հայկական կողմը, հայկական անտառներ գոնենալու ռեզուսներ չունենք։ Հիմա մեր ծնողները իրանց անձնական միջոցներով դրոններ են թռցնում։ Մեր անձնական միջոցներով մենք այդքան կորած պետություն ենք ուղղակի։ Չենք ասում թնդանոթ ենք ուզում, մենք չենք ասում հակաօդային պաշտպանություն ենք ուզում, ինչ որ արտիլերիա ենք ուզում, սնարիադներ ենք ուզում, որ դուք ասում եք հնարավորություն չունենք կամ միջոց չունենք։ Մենք պարզապես ուզում ենք, որ ինչ որ մի հատ կազմակերպություն Կարմիր Խաչի միջոցով կլինի, կլինի ռազվետկա, կլինի եսի ինչ որ ԱԾ-ը, ես չգիտեմ ինչ կազմակերպություն պետք է դա աշխատի, կլինի խաղապա ռուս, կլինի եսին Բելարուս խաղապա, ինչ որ մի հատ կարուց, որ ասենք տեսա բաներ տեպլավիզորներով բաներ օթա բաներ կանեն, կուղարկեն այդ անօթաչուներ երկինք անտառներում, այդ տեպլավիզորներով կստուգեն որտեղ մարդ կա, ինչ որ տես միջոց։ Մեզի վարչապետը պատասխանում է, մենք միջոցներ ունենք, պատերազմ կշարունակենք։ Ռեզուրս չունենք։ Մենք պատերազմ չենք ուզում, մենք մեր երեխեքին ենք ուզում։ Ամեն աստու օր, ամեն աստու օր եկել են զորամաս առհասարակ։ Այսօր մի գեներալ ամեզ դիմավորել, հաջորդ օրը մեկ այլ գեներալ, մի փող գնդապետ, ամեն մեկը իր գործից ոչ մեկ տեղյակ չի։ Մենք հաջորդ օրը ինչ տվյալ ենք տվել, ամեն օր ասում են մեզ տվյալ տվեք, մեզ տվյալ տվեք, ասում մենք ամեն օր պետքականք, օրը մի հոգի հայտնվում է, մեկը մեկի չեք կարում զեկուցեք։ Պարոն Մալխասյան, Նշանյան Վարդանյան ինձ ասում է, ես տեղյակ չեմ այդ հեռախոսի մասին։ Քանի օր անցել, ինչի համար տեղյակ չի, ով պետքա տեղյակ լինի, եթե զորքի պետը ինքն է։ Գնացել են 1.70 բոյը գրել են, տվել են հանձնաժողով, զբաղվում են։ Ամեն աստուր գալիս ասում են, որ չեն զբաղվում։ Այդքան գեներալ, այդքան փող գնդապետ, այդքան հրամանատար, առանց զինվորական կրթության, աստղաբույլ է գեներալների։ Սենց որ հանգիստ կանգնում եք, այդ մեզ լավություն չեք անում։ Իմունիզացված եկել կանգնել եք, որ ծնողը կգա ձեզ մի բան կասի ու դուք չպետք է պատասխանեք։ Մեզ ոչ մի հարց էլ պետք չի, մի բան արեք, մի բան արեք։ Երբ որ գրե տվել եք 1.70 սանտիմետր բոյը, ձեր համար 1.70-ն ա, մեր տան սյունն ա։ Ես գիտեք ինչ կա, առհասարակ ոչ մի համակարգ նորմալ չի աշխատում։ Ես ցավում եմ, շատ եմ ցավում, որ ես հիմա գիտակցում եմ մեր այս զին համակարգը ինչ ձևով է աշխատում, մեր երեխեքը ում համար, ում ձեռքով են մատաղեղել։ Երանի են տղերքին, ովքեր զոհվել են, բայց զինվորականի ոգի ունեցող հրամանատարի այլ զինվորականի հետ կրվել են ու իրանց հետ զոհվել են։ Որը տենց լիներ, գոնե սրտերը սենց կմեղմանար, բայց սրանց նման անպատասխանատու ժպիտը դեմքներին, անգրագետ, չգիտես ինչ կարգով, ինչ պայմանով գեներալ փող գնդապետ ու գնդապետ դարձած, երբ որ երկու բառ խոսած չգիտի, իրավիճակը ներկայացնել չգիտի, կարծես թե փողոցում իրան հարց են տվել։ Անձնակազմը գոնե լուր, մեզ կուղորդի գոնե ինչ անենք, ոչ թե գանք, ոչ մեկին, ամեն օր գալիս ենք, տվյալ ենք տալիս, մենք փոխանցում ենք, ոչ մեկի չի փոխանցում, ոչ էլ շտաբն է աշխատում, մենք ինքներս գնում ենք, տեղեկությունները հավաքում ենք, տանում ենք շտաբ, ինքներս մեր ձեռքով գրում ենք, մենք մեր ձեռքով գրում ենք, ո՞վ է աշխատում։ Օրերից մի օր ոչ մեկ մեզ չի կանչել ասել, գիտեք ինչ, ձեր երեխեք հետ սես բան ա եղել, մեկս մեկիս իմացել ենք, եկել ենք իրանց դուռը, 7 օր, 8 օր անցել ա։ Ժողովուրդ շատ են խափում մեզ, մենք պահանջում ենք, որ մեզի ճիշտ ասենք,
Մեզ ինչ որտեղ եթում եք մեզ խաբում են։ Թե բուշլատ են խաղում, թե բուշլատ։ Որտեղից այսքան գեներալ ու գնդապետ ինչի համար։ Որ նայում ես մարդու սիրտը մխկտում։ Ու լավ է տարած խաբի գեներալը։ Ինչ կոտորելու մարդ է, էլի։ Ինչ հիմունքով, ինչ ձևի։ Այսօր իմունիզացված գալիս կանգնում են, ոչ մեկ ոչ մի բան չի խոսում։ Մեկու 70 սանտիմետրը տվել են ու բոյը տվել են ու քաշվել են գրախ։ Ձեր համար մեկու 70-ն մեր տան սյունն է։ Մեր երեխեքի հերն է, մեկի տղան է։ Մեկու 70։ 1000 հոգի անձ աշխատում էստեղ։ 1000 հոգի ամեն օր մեկը մի բան ասում է, ամեն օր։ Ինչի համար են էստեղ։ Ինչի համար են, ոչ ռազմետկա կա, ոչ մի բան չեն արել, տղաներին տարել են, առանց ռազմետկի կցել են, կոտորել են, հետ են եկել, բա Հայաստանը ռազմետկեն ինչի համար է, այդ հաստիկ առասարակ ինչի համար է, այսքան հրամանատար, այսքան, երեխեք է, չհաշված են, որ, մարդ ամար, ես ուղակի շատ եմ, ես Երանի են տղեկին, ովքեր արժանի զինվորականի կողքին են ընկել։ Երանի այդ տղեկի, ես ուրիշ բան չունեմ ասել։ Ես ուզում եմ հայտարարություն անել խնդրանքս ուղղել Վլադիմիր Վլադիմիրովիչին եւ Լավրովին։ Одним словом всей России. Պարոն Պուտին, պարոն Լավրով, я хочу обратиться к вам с просьбой помочь нам. Поскольку вы имеете огромное влияние на в этом регионе, поскольку у вас есть миротворцы в нашем нашей регионе. Я хочу обратиться к вам с просьбой помочь нам. Мы уже давно просим всех наших, но поскольку у нас как-то, не знаю, не получается, или наши не могут, мы просим вас проявить свое влияние, проявить свое, свои возможности все, помочь нам. Видите переговоры с нашими соседями, с нашими враждебной страной. Просьба заключается в этом. Мы просим, чтобы вы помогли нам вернуть наших братьев. У нас есть информация, что они живы. У нас есть информация, что они в плену. Есть информация у некоторых, что и дети умерли. Наша просьба заключается в этом. Если мы можем вернуть по договору их земли, тогда мы можем вернуть наших пленных. Мы большего не просим. Пожалуйста, помогите нам. Помогите нам вернуть своих братьев.